Արդյոք իշխանական կոալիցիան փլուզվում է Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքորդի անդամ Վահան Բաբայանն այսօր այդ հարցին հստակ պատասխան ուներ։ Կոալիցիա այլևս չկա։ Կոալիցիան բնականաբար արդեն նախընտրական շրջանում դարել է անցյալ եւ արդեն անցյալում է։ Նրան լրացրեց նաեւ Բարգավաճ Հայաստան կուսակցության քաղաքորդի անդամ Տիգրան Ուրիխանյանը։ Կոալիցիան բնականաբար չէր կարող լինել հավերժ եւ կրել է ժամանակավոր բնույթ։ Իրեն ուղված հարցերի արդյունքում Տիգրան Ուրիխանյանը մանրամասնեց. Բարգավաճ Հայաստան կուսակցությունը հստակ այլ ընտրանք է, այլ ընտրանք է բոլոր այլ քաղաքական ուժերին, այլ կոալիցիոն քաղաքական ուժերին։ Իսկ Վահան Բաբայանը կոչարեց այլևս չխոսել անցյալից եւ հայացքը սևեռել ապագային, հիշեցնելով, որ ընդամենը 35 օրից խորհրդարանի ընտրություններ են։ Ժողովրդի ստացած վստահության քվեով գնալ խորհրդարան։ Ոնց դա կլինի, ինչ ճանապարներով եւ ինչ ուրեմն ֆորմատի ներքո դա ցույց տա 35 օր հետո կայանալի ազգային ժողովի ընտրությունը։ Իդեպ արտաքին գործերի նախկին նախարար ներկայումս ԲՀԿ-ական Վարդան Օսկանյանը եւս 3 հայտարարել էր, որ իշխող կոալիցիան ձևական է եղել, եւ եթե Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը բացարձակ մեծամասնություն կազմի խորհրդարանում, ապա ինքը կպնդի, որպեսզի Բարգավաճ Հայաստան Կուսակցությունը կոալիցիա չկազմի հանրապետականի հետ։ Նարինե Երիցյան, Սարգիս Համբարձումյան, IPF-ը։